Վարյարև իմ սիրելի, շատ սիրելի հետևորդներ, սիրելի հայեր, քանի որ շատ վաղուց չենք հանդիպել, հնարավոր արդեն մոռացել եք, ես հիշեցնեմ, որ ձեզ հետ է Աննա Հակոբյանը, պրոֆեսիոնալ աստղաբան և հոգեբան։ Եվ այսպես, այսօր սեպտեմբերի 8-ն է, համընկնում է եղել է հետևյալ կերպ Նեպտունի Օրոնեի մոռացույցով, և դա նշանակում է ինչ-որ խաբեություններ, միանշանակ խաբեություններ են, ինչ որ բնորոշում է այս կառավարությունը։ Եվ այսպես, չնայած արդեն 8-ն է, բայց ես կներկայացնեմ, որտեղ բավականին իրադարձություններ են եղել, իրենք տևում են 6 ամիս, մի քանի ամիս, կամ այդպես այդ փոփոխությունները մենք կտեղեկանանք, կհասկանանք միջև երբ են իրենք այդպես ձգվելու, և ընդհանուր տրամադրությունը կհասկանանք սեպտեմբեր ամսվա, որովհետև բոլոր դեպքերում կարևոր իրադարձությունն ենք լուսնի խավարումը, մասնակի խավարումը, որ լինելու է ձկան նշանում, ուրանը կդառնա հետ ընթաց մինչև հունվարի 30-2025 թվականի պլուտոնը մի վերջին անգամ կայցելի այդեղ ջուրի նշան, Մարսը, Մերկուրին, Վեներան կփոխեն իրենց նշանները, նորա լուսին կունենանք, արևը բնականաբար կփոխի իր նշանը, տեսնեք, որքան շատ իրադարձություններ են կատարվում սեպտեմբեր ամսին, և հիմա այդ ամենի մասին ես փորձեմ ավելի մանրամասն ներկայացնել ձեզ։ Եվ այսպես, ամսի 1-ին ուրանը դարձել է հետ ընթաց, ինքը մինչև 28 թվականի հունվարի 30-ը լինելու է այդ կարգավիճակում, որտեղ հեռավոր մոլորակները տարվակեսը լինում են հետ ընթաց, և ինչ է բերելու ինքը մեզ, բնականաբար ինքը կվերադառնա 24 աստիճան, այնտեղից նոր դառնալու է ուղընթաց, և կգա այդպես սահմանին նորից պարտնյորի թեման, տարածքների թեման, բնականաբար կքննարկվի հարաբերությունները պարտնյորների հետ, կքննարկվի այս տրամադրությունները, բայց այստեղ մի կարևոր բան ունեմ ասելու, եթե հիշում եք, նրանք, ովքեր ինձ հետ վաղուց են հետևում կանխատեսումներին, ես ասում էի, որ կատարվում է կյանքի թելը, այդպես դանդաղ կատարվում է, ինչ է դա նշանակում, դա նշանակում է հետևյալը, որ պետությունը թուլացում է աստիճանաբար, այնպես որ մարդիկ իրենք էլ չզգան, թե դա իրապես դա կատարվում է, իհարկե արդոն մարդիկ դա շատ լավ հավասկանում են, բայց գիտեք, մոլորակի մակարդակով մոտ 90%-ը քնած են, և ճիշտ է, ես երբեմն արթնացնում, ոչ թե երբեմն, այսինքն իմ հաղորդումը ես միշտ արթնացնում եմ, դրա համար դուք մի 10-20 րոպե պիտի արթնանաք, լսեք, այդպես ձերքունը խանգարեմ, սիրելիներս, և այս հիմա ինքը, գիտեք, հոկտեմբերից դա կլինի, պարզապես ինքը արդեն սկսվում է, ես ուղղակի ասեմ, հոկտեմբերի 20-ից մինչև նոյեմբերի 11-ը դա շատ ծանր դժվար ժամանակահատված է, այնտեղ հնարավոր է, եթե հղումանի համաշխային աստրոլոգիային կարող են ուրեմն մահափորձի թեմաները շարունակվել, կամ այդպիսի ինչ-որ ծանր իրադարձություններ կլինեն, միգուցե մի քիչ ավելի թույլ բոլոր դեպքերում, բայց արդեն 25 թվականի ապրիլին դա շատ ավելի կոնկրետ կարող է արտահայտվել, ու բանը նրանումն է, որ հենց հոկտեմբերի նշած ժամանակը, 20-ից նոյեմբերի 11-ը, այդ ժամանակը նորից սկսվելու է այդ թելը, կյանքի թելը կտրվել, այսինքն մենք որպես պետություն սկսում ենք ոչնչանալ, դուք արդեն նկատել եք կրթության ոլորտում ինչ ահավոր բաներ են կատարվում, շատ կոնկրետ ասեմ, մշակույթի ասպարեզում ազգայինը ոչնչացվում է, այսինքն իրանց մակարդակը այս ղեկավարության, որոնք ուզում են նաև այդ կերպ ազդեն հայ ժողովրդի մակարդակի վրա, այսինքն հերիքում է այնքան, որ իրանք Սնուպ Դոգան չեն, սրանումն է բանը, և այսքան ժամանակ կոպիտ ասած մատերի վրա այդպես Սնուպ Դոգը խաղացնում է ու չի գալիս, այդքան գումար ենք տվել, ոնց կարելի այդքան մեծ գումար տալ, և ինչ-որ Սնուպ Դոգ հրավիր, ընդեղ ընդհանրապես մակարդակ չկան, ընդեղ ընդհանրապես արվեստի մասին, այսինքն այդ ճաշակն են թելադրում մարդկանց, ինչքան հնարավոր վատ է, ինչքան հնարավոր դեգրադացնել, այսպիսի իրավիճակը բոլոր դեպքերում տնտեսության բնագավառում են, մյուս բնագավառում և այլն, այդ ամեն ինչը ոչնչացնում են, բայց հիմա ասենք, եթե ես նայեմ քարտեզը, իրենք
գիտեք, այն ինչ որ ավելի երևացող է, ասենք, այստեղ ենք մենք ասֆալտապատում, այստեղ ենք մենք ինչ որ բան կառուցում, այդտեղ իրենք շատ արհեստականներն ակտիվացել են, գումար են դնում, գումարը փոխանցվել, որպեսզի այստեղ սա անենք, երևացող մի բան, հա, իրենք ուրեմն վարակուրի ետևում պետությունը ոչնչացնում են, բայց ինչ որ արտակուստ ցույց են տալիս, որ տեսեք, ամեն ինչ լավ է, մենք սա ենք անում, մենք սա ենք անում, այս փոփոխությունը շենքեր ենք տեսնում, որքան շատ շենքեր են կառուցում, եւ սա ամեն ինչը արվում է իրենց աթոռը պահելու մասին, ես սրա մասին անդրադարձել եմ, ասել եմ, դա դեռևս ուժի մեջ է, որտեղ երբ ես նայեցի հպարտի քարտեզը, այդտեղ կար բոլոր դեպքերում իր մոտ լարվածություն, այսինքն պաշտոնի կորուստ, բայց այստեղ նաև ինքը, գիտեք ինչ, ուներ նաև մանևրելու հնարավորություն, եւ քանի որ ինքը մեծ ստախոսում, մեծ մանևրող է, միգուցե իրեն հաջողվի, բոլոր դեպքերում այդ վտանգը կա, իսկ պատահական չի, որ արդեն մի քանի ամիս է, ասում եմ այդ մասին, որովհետեւ էներգիան պլյուս մինուս մի քանի ամիս այդպես ինքը աշխատում է, դա կա, միգուցե մենք չգիտենք, միգուցե հենց այս ակտիվությունը դրանով էլ պայմանավորված է, այդ արագությունը, որ սականենք, սա էլ պիտի անենք ու շատ արագ էստեղ գնալ, այնտեղ գնալ, հա, այդ մարդ երբ է լինում, երբ ճնշումը մեծանում է մարդու վրա, ինքը սկսում է ավելի ակտիվ լինել, չէ՞, այդպես, ու հիմա դա նորից այդ պրոցեսը սկսվում է, սա տարիների ընթացքում է գնում, եւ տարիների ընթացքում դանդաղ են ոչնչացնում պետությունը, որպեսզի մարդիկ չզգան, համասաններ ենք տեղափոխում, չգիտեմ ինչ քաղաք ենք ստեղծում, եւ այլն, դեռ չստեղծած, արդեն այդ համասանները փակելու մասին, եւ ամեն ինչ արվում է, որպեսզի ուսանողներ չլինեն, կամ մի խոսքով, այնքան շատ է խոսվել, ես հիմա չեմ ուզում այդ թեմաներին անդրադառնամ, դա արդեն հասկանալ եմ, ինքը շատ շրջվենք, ուրեմն աստրոլոգիայից, եւ այսպես դա ուրեմն ուրանին էր վերաբերում, որ նորից մի հատ կվերանայի այդ ամեն ինչը, թե ինչ պետք է քանդել, ինչպես պետք է անել, հա, հաջորդ օրը 2-ին պլուտոնը մտել է այծեղ ջուրի նշան, ահա, ինքը այդտեղ կգա, դա մեր սահմաններին է վերաբերում, այդտեղ կգա եւս որոշակի հարցեր կարգավորելու, եւ ասեմ, որ ինքը մինչեւ նոյեմբերի 20-ը այդպես նոր դուրս կգա, այդտեղը լինելու, դուրս կգա այծեղ ջուրից, եւ այլևս չի մտնելու ինքը այծեղ ջուրի նշան, այնպես որ փաստորեն հոկտեմբեր-նոյեմբեր ինքը կարող է լարվածություն լինել, որտեվ այդ ընթացքում պլուտոն այդտեղ գործ է անելու, այսպես ասած, եւ դա իրեն միանշանակ զգացնել կտա։ 3-ին տեղի ունեցել նորա լուսինը առավոտյան 5:55 րոպե 26 վայրկյան, կույսի նշանում է եղել, 12 աստիճան արևելյան լուսինը միացել են, եւ դա վերաբերում է, գիտեք ինչ, ինչ որ հնարավոր է նոր սկիզբ դրվի, նոր պարտներ փոփոխություն, անցում մի տեղից մի պարտներից մյուսին, այսինքն այ հիմա կարելի է նրա հետ, հետո կարելի է նրա հետ, հետո կարելի է այսպես, այսինքն ինչ որ էսպիսի խաղեր են լինում բոլոր դեպքերում, այսպիսի իրավիճակ է, սա կարող եմ ասել, եւ անցնենք առաջ 5-ին, մարսը հենց այդ օրն էլ մենք տեսնում ենք, որ այստեղ եղել է լավացություն, ճիշտ այդ օրը անցել է, բայց որոշակի լավացություն եղել է, ուրեմն սեպտեմբերի 5-ից նոյեմբերի 4-ը, ու կարելի ասել 2 ամիս մարսը գտնվելու է խեզգետնի նշանը, սա տեսնում ենք հակազդեցությունը հենց սահմանների հետ կապված, լինելը շատ դժվար, շատ դժվար, որովհետև ինքը լինելու կրակի մոլորակը, ինքը ինչ որ առով նաև մերն է, որտեղ մենք խոյենք, եւ այստեղ հայրեն ինքը հիմա շատ դժվար, շատ ծանր գնալու, այսինքն այս 2 ամիսը լինելու է բավականին ծանր, որտեղ մեծ ուժեր է պետք ներդնել, որպեսզի ինչ որ մի բան գոնե ստացվի, այ մենք այս կարգավիճակում եւ ես ասացի, որ դա հակադիր է եւ սահմաններին, եւ այստեղ սահմանների կապված լարվածություն կարող է լինել, ինչ որ գախնի գործողություններ կլինեն, անսպասելի գործողություններ, բոլոր դեպքերում մենք կտեսնենք որպես ծանր, նաեւ հոգեվիճակին դա կարող է անդրադառնալ, գործողություններ այդպես շատ ծանր կգնան, այնուհետեւ անցնենք առաջ, հիմա նայեք 6-ին, 7-ին մենք նայում ենք, այստեղ կան բավականին
լավ ասպեկտացիաներ, այդ շնորհարությունը, բարձր տրամադրությունը ինչ որ տոների, ֆեստիվալների, հեծանվավազքի կամ տոնակատարության, այդ ուտել խմելու ուրախության, ամեն ինչ լավ է, որտեղ արժևում խաղաղությունն է, այդպես պայմանավորվում են խաղաղություն պիտի կնքեն։ Այսպեսի այստեղ նայում ենք լավ տրամադրություն, այս խաղաղությունը ինչա, երբեք հայը եւ թուրքը չեն կարող խաղաղություն կնքել, դա բաց արվում է, տեսերքը դա դուր չի տալիս, որովհետեւ մենք երկու տարբեր զուգահեռներ ենք եւ դա հնարավոր չէ։ Սա ընդհանրապես խաբեություն է այստեղ մեր դեպքում, հատկապես խաղաղություն այս մոլորակի համար չէ այդ բառը, եւ ինքը երբ սկսում է օգտագործվել հատկապես չափից շատ, ինքը արդեն այստեղ հանդես է գալիս, որպես արդեն հասկանանք, որ բլոկ անող կոնկրետ բառ, հա, եւ շիրմա է խաղաղություն բառը, որ դրա ուրեմն յետևում տրվում են տարածքներ։ Ուզում եք խաղաղություն, վայ մենք խաղաղություն ենք կնքում, ալևը Իտալիայում հանդես է գալիս, մենք Հայաստանի հետ արդեն պայմանավորվել ենք խաղաղություն, իսկ Հայաստանի հետ պայմանավորվածությունը ոնց է, Ջուդա թուրքը բերվել է 18 թվականին իշխանության, երի թուրքերը, որպեսզի այդպես տարածքները հանձնվի Թուրքիին, հենց այդ քաղաքականությունն է վարվում, իրենք այդ կպատերազմենք, ժողովրդին վախացնում է, վայ պատերազմ չլինի, հեսա իրանք մեզ կսպանեն, եւ այդպես տարածները հանձնում է, որպեսզի խաղաղություն լինի, խաղաղություն, այդպես ժողովրդին խափում է խաղաղություն, եւ ուրեմն տակից այդ այսպես ասած տարածքների հանձնումը պայմանավորությունը միջանցք եւ այլն մեծ հաշվով նույն բանն է։ Այսպես խաղաղության բառի շատ լավ ընդունել են այդ բլոկ անող բառը, որ մարդկանց գիտակցությունը մի անգամից բլոկ առում, հատկապես որ մենք անցել ենք պատերազմի միջով, դավաճանության միջով, ցեղասպանություն էր դա, դա նորմալ պատերազմ չէր, մենք անցանք դրա միջով եւ հիմա արդեն մարդիկ ձգտում են, որպեսզի ուրեմն խաղաղություն արդեն իրենց մոտ ուրիշ տրամադրություն է առաջանում, իրենք ուզում են խաղաղություն, կարծես թե չեն ուզում երեխային կորցնեն եւ այլն եւ այլն, այս հոգեվիճակն է, եւ դրանց էլ բնականաբար օգտվում է, եւ ճիշտ պահին ճիշտ տեղում օգտագործելով տվյալ բլոկ անող բառը ինքը այդպես տարածքները հանձնում խաղաղության անվան տակ, այնպես որ չխափնվեք, Թուրքիայի հետ երբեք չի լինելու խաղաղություն, տեսերքը թույլ չի տալիս։ Սա ես ձեզ ասում որպես պրոֆեսիոնալ աստղաբան, դա հնարավոր բան չէ։ Եվ գիտեք ինչ, ես մի պահ շեղվեմ, ինձ հարցնում են ինչու է մեր ճակատագիրը այդպիսին, ես ասեմ, որ գիտեք ինչ, ճակատագիրը թողնենք այս դեպքում հալի հանգիստ, ուրեմն մենք դասեր չենք քաղում, ուզում ենք նստենք մեր տեղը, ոչ մի բան չանենք, դասեր չքաղենք, մեր սխալները չհասկանանք ու այտենց երկնքից մանանան իջնի մեր գլխին, այտենց բան չի լինում։ Գիտեք ինչ, մենք մեր սխալը չենք հասկացել եւ չենք ուղղել այս արդեն 100 տարի, որովհետեւ տեսեք ինչ է լինում, ամեն անգամ ապրիլի 24-ին ինչ է լինում, Պլուտոն մոլորակից կյանքի մահվան մոլորակը, դրա համար եմ դա նշում, Պլուտոն մոլորակից բերվում են որոշակի այդպես երիտասարդներ, շատ պատրաստված, կրակով, ուրեմն այնտեղ վառում են ինչ-որ Թուրքիայի դրոշը, քայլերթով գնում են, հասնում են ուրեմն ծիծեռնակաբերդի ուշահամալիր, ու այնտեղից գալիս նստում են ապսեներն ու թռնում են նորից Պլուտոն մոլորակ, չկան այդ մարդիկ, ուր են, ինչ եղան, ոնց եւ այլն, այնտեղ ամեն անգամ հայտնվում են, ապսեն գալիս Պլուտոն մոլորակից, դատարկում է իրանց երիտասարդությունը, կրակներով գնում են այնտեղ, հետո գալիս են նստում են, գնում են, ու ամեն անգամ ամեն տարի տենց, ու մենք ոչ բան չենք հասկանում, մենք էլ տենց գնում ենք, ծաղիկը դնում ենք, գալիս ենք, հարգեցինք եւ այլն, ու վերջացավ, ավարտվեց, ի՞նչ հասկացանք մենք, ոչ մի բան, մենք դասեր չքաղեցինք, երբ որ դասեր չեք քաղում, աստրոլոգիան այդպես է, գիտեք, դա է սովորացնում, դու պիտի դասեր քաղես, դու պիտի հասկանաս քո թերությունները, հա, արդեն կոնկրետ մարդու դեպքում հատկապես դու պիտի ճանաչես քեզ, դու քո թերությունները պիտի հասկանաս, ու այդ հասկանալուց հետո պիտի դու փոխվես, որտեղ առանց փոխակերպման, առանց տրանսֆորմացիայի քո հետ, եթե դու տրանսֆորմացիայի չընթարվես, չհասկանալուս, փորձես ուղղել, ոչ մի բան քո կյանքում չի փոխվելու, ոչ թալիսմաններ, ոչ թուղթու գրերը, ընդհակառակը դրանք ձեզ ավելի է քաշելու ճահիճի մեջ, դանդ էլ օգտվում Սատանան ու ասում է, եկեք, այս բոշեքը ինչի համար են գուշակները, այս դրա համար, որպեսի ձեզ ներքաշեն կամ իրենց անգրագիտության լրիվ սխալ, որ օգոստոսին լինելու է շատ լավ, նորեղություն, շատ վատ է լինելու, շատ վատ բաներ են լինելու, շատ դժվար է լինելու օգոստոս ամիսը, քանի ամիս առաջ դրա մասին ասում են, ոչ մի բանը չեղա ֆեստիվալներից բացի, այսինքն շատ այդպես բան չանեմ, մենք պիտի հասկանանք մեր սխալը, մենք չհասկացանք,
որ ջհուդները թուրքերի ձեռքով մեզ ցեղասպանեցին։ Չհասկացանք ինչու, որովհետև երբ անկախացանք, նորից մեր գլխին ղեկավար եղավ ով ջհուդը, ջհուդա թուրքը։ Եկեք մի բան ֆիքսենք, եթե տվյալ ղեկավարը նույնիսկ եթե հայ է, եթե կինը ջհուդ է, եկեք հիշենք էսթերի պատմությունը։ Ավել բան ես հիմա չեմ ժամանակ կորցնի ու պատմեմ էսթերի պատմությունը, այսինքն մի կինը ինչ կարողացավ անել ջհուդը։ Այսինքն եթե ջհուդա կինը, ուրեմն իմացեք, որ ջհուդն է ղեկավարում, ընդհանրապես ջհուդների մոր չէ, կողմով ա գնում իրենց ցեղը, ազգությունը համարվում ա մոր կողմից, և ոչ թե հոր ոնց որ մերն է, և այնտեղ, այսինքն եթե մայրը ջհուդ է, իմացեք, որ դա ընտանիքում ջհուդն է ղեկավարում, պետության դեպքում ուրեմն նորից ջհուդն է ղեկավարում։ Այսպիսի իրավիճակ, այսինքն դուք ցեղասպանվելով ջհուդը ձեզ ցեղասպանեց երի թուրքերը, այսինքն դրանք ջհուդներն էին, թուրքերի ձեռքով ձեզ սպանեցին, դուք իրը չհասկացաք, որ ջհուդը ձեր թշնամին է, թուրքը ձեր թշնամին է։ Այսօր կանգնած ջհուդա թուրքը, չգիտես որտեղից ծնված, ումից ծնված, ով անթարապես ինքը, որտեղից առաջացած, բայց կինը ջհուդա, դա արդեն բավական է, որ ջհուդն է, չէ՞, ղեկավարում։ Ահա, դուք թույլ եք տալիս, որ ջհուդը ձեզ ղեկավարի, բայց ինքը պետանի ձեր երեխեքին սպանի, ցեղասպանի տարածները հանձնի։ Այսօր ինչ է ձեր բողոքում, ձեր ուրեմն ճակատագրից։ Եթե դուք դասը չեք քաղել, չեք հասկացել այս տարերական բանը, որ առաջին նախագահից մինչև այս չորրորդը, իրենք հայեր չեն, մաքուր հայեր չեն, որտեվ քարտեզը ցույց է տալիս, և նաև ազգային ժողովում ներդրված են ջհուդական թուրքական ծագում, իրենց արյան մեջ այդ երակներում այդ արյունն է հոսում, այդպիսիներն են դրված, և քանի որ ես քարտեզը ձեզ բացատրել եմ, այնպիսին է, որ սրիկա տականք հայը, բոլոր ազգերի մեջ կան տականքներ, այդ տականքները, այլասերվածները, չգիտեմ, կաշառակերները, ամեն ինչով մինուս, ինչքան վատ բաներ կա, իրանք դուրս են գալիս իշխանության գլուխ, երբ որ իշխանության գլուխ են նստում, իրանք պարչե, որ արդեն դեղից քայքայում փչացնում են, մինչև ներքևը փչանում է, ամեն ինչ այլասերում են, ամեն ինչ, օրենք չկա, այլասերությունը ամենուր։ Մենք էլ, ես էլ եմ ապրում, չէ, Հայաստանում, բախվում եմ, չէ, որ ասենք օրենքի իրավական մարմինների հետ, այլասերություն ա տիրում ամենտեղ, փաստն եմ արձանագրում, հենց ինձ չեմ խոսում, եթե չշոփեմ, չիմանամ, ես այդ փաստը ես չեմ կարող խոսել այդ թեմայի շուրջ։ Լավ, անցնեմ առաջ, ուրեմն 5-ին մարսը կմտնի, ուրեմն դուրս գանք էս ֆեստիվալային տրամադրությունից, ամեն ինչ լավ է պատրաստվում, իրենց աթոռը պահելու համար է դարվում, ես սրա մասին ասել էի, ինքը պրոցեսը երբ կա, էներգիան կա, ինքը պլյուս մի քանի ամիս աշխատում է, պլյուս մինուս, և հիմա մենք տեսնում ենք, որ այդ վիճակը կա, սարքեր, շենքեր, ինչ-որ ասֆալտ, սա ենք նոր կայան ենք առուցելու, սա ստեղ սա ենք անելու, էստեղ ես ենք անելու, բայց անդադ, մի խոսքով, այսպիսի տրամադրություններ են, սեպտեմբերի 5-ից նոյեմբերի 4-ը ասեցի, ուրեմն մարսի մասին խոսեցինք, որ այդպես լարվածություն, և իհարկե արդեն ամսի 9-ից սեպտեմբերի մինչև սեպտեմբերի 26-ը Մերկուրին է հայտնվելու իր նշանում, իր նշանում, այստեղ հնարավոր է արդեն բավականին մեծ կլինի պարտներների հետ շփումները, հանդիպումները, այստեղ ինչ-որ փոփոխություն էլ հնարավոր է լինել, մի խոսքով, մենք գիտենք, որ Հայաստանի հարցը լուծվում է, նույնիսկ ես տեսնում եք, ես որ ասում եի Ադրբեջանը ակտիվանալու է, թուրքերը ակտիվանալու են, 20 թվականից դա եմ ասում, ի հակադրություն ինձ միշտ ասում են, հեսա հայկը հաղթելու է Բելին, մենք վերելք ենք ունենալու, 24 թվականը շատ լավ է լինելու, այն որ բերանումը իսկի շունչ չկա, ուրեմն դա էլ ասում էր, որ 24 թվականը շատ լավ է լինելու, բայց մենք արդեն տարածքը հանձնեցինք, նույնիսկ իմ կոմենտներում իմ էջում գրում էր, այս ինչը ասել է, այսպիսի բանից խնդրում եմ, որ ամեն մեկի, ամեն մի թափթփուկի անուն իմ կոմենտներում չգրել, ես ձեզ խնդրում եմ, ձեզ դուր ա գալիս, գնացեք, նայեք, լսեք, դա ձեր խնդիրն ա, բայց իմ էջում մի գրեք, մի անգամ գրեցին, մի տարի ես դիմացա, սպասեցի և ապացուցեցի, որ ես ճիշտ էի, այնպես որ մի գովազդեք ու մի գրեք իմ ամեն մի թափթփուկի անուն իմ էջում, պայմանավորվեցինք, չէ՞։ Ահա, սա էլ էսպես, և ես կարծում եմ, որ Մերկուրին այստեղ միտքը լավ է աշխատում, մենք ժողովուրդը պիտի օգտվի ընդհանրապես, երբ Մերկուրին լավ է աշխատում, իր նշանում է գտնվում, ուրեմն
փորձեք մաքսիմալ օգտագործել, ինչ որ հարցեր կա, փորձեք պարզաբանել, կիսատ մնաց մնացած գործը կա, փորձեք դա կարգավորել, հարաբերություններ կա, փորձեք կարգավորել, ինքը անպայման լավ է ստացվելու, հատկապես եթե ձեր քարտեզում ինքը ունի լավ, ուրեմն ասպեկտացիա կա, հասցնեք շատ գործեր անել այդ ժամանակահատվածում, այնպես որ արդեն դա դուք կարող եք սկսել, այսօր 8-ն է, այնպես որ արդեն 9-ից ինքը բավականին լավ կարող է աշխատել։ Հիմա մենք անցնենք առաջ եւ տեսնենք Երևանի համար ինչ ունենք առաջվում։ Այստեղ 10-ին որոշակի լարվածություն կա, բայց բարձր տրամադրությունները շարունակվում են, ես ձեզ ասեմ, եւ այստեղ ես ուզում եմ նշել 13-ը, 14-ը եւ 15-ը։ Այստեղ կարող են լարվածություն լինել սահմանին կամ որոշակի ոչ լավ գործողություններ լինել բոլոր դեպքերում, այստեղ զենքի հետ կապված, ինվազիան հետ կապված որոշակի այդպես գործողություններ են։ Այդ իրադարձություններից հետո մենք անցնենք առաջ եւ տրամադրությունները լավ է, տեսնում եք, ես ասում եմ, որ տրամադրությունները լավ են ֆեստիվարային, այսպես ասած, եւ մենք արդեն այդպես կհասնենք 18-ին։ Այդպես բարձր տրամադրության կհասնենք 18-ին, երբ տեղի ունենալու ասացի լուսնի խավարումը, մասնակի արևը լուսնի 26 աստիճանում հակադրվում են եւ լուսինը գտնվելու է բնականաբար ձկան նշանում։ Ահա, ինքը այնտեղ կունենա առավոտյան 6:34 րոպե 19 վարկյան եւ բնականաբար լուսնի ձկան նշանում իրեն լավ է զգում։ Ահա, եւ հիմա երբ ես նայում եմ մեր քարտեզին, տեսնում եմ, որ այստեղ շատ հետաքրքիր 26 աստիճանը մենք նկատենք, որ մարսը եւս 26 աստիճանում է, 26 աստիճան, 26 եւ 26։ Ահա, եւ հատկապես այն մարտիկ, ում գիտեք, այն մարտիկ, ում ասենք ձկան նշանում, ասենք իրենց արևը 26 աստիճան է, կամ ասենք տեսեք համընկնում է կույսերի մոտ 26 աստիճան, այստեղ ձեզ մոտ փաստորեն կարող է լավ իրադարձություն լինել։ Ես այստեղ ասում եմ, բնականաբար ըստ Հայաստանի քարտեզի չեմ ասում, որովհետև տրանզիտներում մենք տեսնում ենք Ուրանը 28 աստիճան է, իհարկե Օրբիս կա իրենց միջև, եւ այստեղ կարող է միանգամից լավ փոփոխություններ կամ լավ ավարտ ունենալ, ինչ որ գործեր, որ 1 տարի, 2 տարի իրենք շարունակում են, կարող են ուրեմն արդեն ոմանց մոտ ավարտվել է, ոմանց մոտ էլ միջև ասենք սեպտեմբերի 18-ը կավարտվի, կամ թեկուզ 18-ից հետո։ Բոլոր դեպքերում, ուրեմն մենք դրանից հետո գտնվելու ենք, ուրեմն ֆիքսեցինք, որ Հայաստանի համար այդ լուսնի խավարումը լավ է անդրադառնում, անհանգստանալու կարիք չկա, եւ իհարկե մենք գտնվել ենք խավարման միջանցքում սեպտեմբերի 18-ից մինչեւ հոկտեմբերի 2-ը, երբ տեղի կունենա արդեն օղակաձև արևի խավարումը, այն կլինի կշարքի նշանում, այնտեղ որտեղ գտնվում է ժողովուրդը, ես իհարկե անպայման մի գուցե արդեն վիդեո տարբերակով դա ես ելույթ կունենամ, արևի խավարման ժամանակ կհանդիպենք եւ կտեսնենք, որտեղ այն լինելու է, այն նշանում, որտեղ գտնում է ժողովուրդը, բավականին հետաքրքիր է լինելու, բայց այստեղ լավ, հիմա շատ չանդրադառնամ, շատ չմանդրամասնեմ, ինչևէ, ուրեմն մենք գտնվել ենք խավարման միջանցքում, լինում ենք պարզապես զգոն, խոճապի պետք չի մատնվել, վախենալ պետք չի, դա չարից է վախը, պարզապես լինում ենք ուշադիր, ինչ որ իրեր չկորցնենք կամ ինչ որ չփորձենք հարաբերություններ պարզել, որտեվ այդ ժամանակահատվածում միտքը լավ չի աշխատում եւ պետք չի, միգուցե դուք դա հարաբերություններ պարզեք եւ հետո հեռանաք կամ մեկ այլ որոշում կայացնեք եւ հետո սղճակ այդ ամենի համար, ընդհանրապես ցանկացած գործ հնարավոր է դուք անեք եւ հետո դրա համար սղճակ, որովհետեւ խավարման միջածքում միտքը լավ չի աշխատում, պարզապես ցանկալի է, որ այդ ժամանակ լույսը շատ լինի, սերը շատ լինի, արևը շատ լինի, գեղեցիկ հանդիպումներ, սիրո մասին խոսակցությունները, դրական բարի լավ, պոզիտիվ խոսակցությունները, հանդիպումները
ավելի շատ լինեն, տրամադրությունները այդպիսին լինի, որքան որ հնարավոր է, որովհետև եթե տեղափոխվեցիք վատ տրամադրություն, խավարման միջանցքը ինքը ձեզ ավելի խորը կքաշի ճահիճի մեջ, սա ուշադիր եղեք։ Եվ բանը նրանումն է, որ ես մի քիչ էլ առաջ անցնեմ բոլոր դեպքերում, եկեք դիմավորենք արևին, կշարքի նշանում, եւ ավարտենք թերևս 22-ին արևը կմտնի ուրեմն կշարքի նշան, այստեղ կշարքները բնականաբար իրենց ծնցյան օրերը օգտվելով առիթից, քանի որ բոլորն են նայում, բոլորը շնորհավոր են կշարքներին, եւ ասեմ, որ մտնում են տեղ, որտեղ գտնվում է ժողովուրդը, այստեղ կմտնի եւ այստեղ էլ հենց արևի խավարումը տեղի կունենա։ Բոլոր դեպքերում հուսանք, որ արևը մեզ կօգնի, իսկ մենք նայում ենք այսօր իրենք իրենց աթոռի համար, մենք տեսնում ենք ղեկավարությունը իրենց աթոռի համար անում է ամեն ինչ, որպեսզի պահպանի մեծ գումարները ներդնում, ինչ որ այստեղ հավանաբար մենք շատ հարցեր էլ այդպես չգիտենք, ինչ որ գործողություններ է արվում, որտեվ ժողովրդին ոչինչ չի արվում, ես ձեզ հավատացնում եմ, որ կոնկրետ գործողություններ արվում, որպեսզի աթոռը պահպանվի։ Այսպիսի իրադարձություններ 23-ին անդրադառնամ Վեներային, առանց Վեներայի ուզում եմ Վեներայով ավարտենք, այսինքն սիրո գեղեցկության թեմայով, Վեներան կմտնի կարիճի նշան, դուրս գալով կշարքի նշանից, սեպտեմբերի 23-ին, չէ՞, օկտեմբերի 18-ը ինքը գտնվի կարիճի նշանում, այդտեղ ինքը գտնվում է վտարման մեջ, բնականաբար իրեն լավ չի զգում, այստեղ ինչ-որ ֆինանսական հարցեր կլինեն, որոշակի ուրեմն հարաբերությունները, բոլոր դեպքերում գիտեք ինչ, չի սիրում Վեներան, Վեներան սիրում է, այդտեղ Վեներան սերն է, սիրո զգացողությունը, իսկ կարիճը շատ կոնկրետ գործողություններն են, ինքը դրա համար չի սիրում։ Բոլոր դեպքում դա ֆինանսներն են, եւ այստեղ հարաբերություններ կարող են լինել շատ կտրուկ, եւ նաեւ այստեղ միգուցե բարեկեցությունն է, որ ինչ որ առումը որոշակի դժվարություններ ժողովրդի մի մասը բողոքի բարեկեցությունից, եւ այլն, եւ այլն։ Ինչևէ, բոլոր դեպքերում այսպիսի տրամադրություններ են, իսկ ես ասացի, որ ուրեմն այդ լարվածությունը հոկտեմբերի 20-ից մինչև նոյեմբերի 10-ը դժվար ժամանակահատված է, կտրվում է թելը, եւ իհարկե հոկտեմբերի դա կանդրադառնամ, արդեն արևի խավարումից կսկսենք, ես կխոսեմ եւ կմանրամասնենք դա, այնպես որ այդ թելը գնում է, եւ այդպես մեր կյանքպետությունը այդպես վերափոխվում է, գիտեք, նորից ասեմ, որ եթե մարդու դեպքում այլ կերպ է լինում պետության դեպքում, որտեղ մարդը շարժական է, պետությունը, չէ հողը, երկիրը ինքը շարժական չէ, եւ դրա համար, այսինքն այդ հողի վրա կարող է լինել այլ պետություն, այսինքն մեռնել, հիմա մենք այդ պրոցեսում ենք, չէ, ես ասել եմ, մենք կգնում ենք անդունտը, այսինքն պիտի վերածնվենք այլ կերպ, այ հիմա դա է գնում, եւ եթե մնում են երիտթուրքերը մեր իշխանության գլուխ, այս դեպքում մենք ծնվում ենք շատ ավելի վատ, իսկ եթե փոխվում է, գոնե մենք կարողանում ենք մաքրվել եւ վերածնվել լրիվ այլ կերպ, այս սրանով է պայմանավորված, կհաջողվի մեզ վերածնվել ավելի գեղեցիկ, ավելի մաքուր, ավելի ազգային, թե դա մեզ չի հաջողվի, դա բնականաբար կապված է ղեկավարի հետ։ Ես այս թեմային կանդրադառնամ, երբ եթե այսքանով ավարտեմ, շատ թեմաների մասին եմ ուզում խոսել, բայց ավելի մանրամասն պարզապես ժամանակ չի ներում, կամ միգուցե այդպես վիդեո տարբերակով հանդիպենք, այդպես ավելի հեշտ ստացվի խոսակցությունը։ Բոլոր դեպքերում մի թեմա էլ ավելացնեմ, Սրբազանի հետ կապված իր մոտ հիմական դժվարություններ, բոլոր դեպքերում խոչընդոտները շատ են, եւ իր մոտ գնում է հիմա փոխակերպման տրանսֆորմացիոն վիճակ է, որովհետև գիտեք, իսկ դրանք ծայրահեղություններ են, հոգևոր դաշտը եւ քաղաքականությունը, դրանք հակադիրներ են եւ տարբեր դաշտեր են, եւ հիմա իր մոտ այդ պիտի կատարվի փոխակերպումը, որպեսզի ինքը կարողանա տեղափոխվեն դաշտ,
քաղաքական դաշտ, մտածողություն եւ այլն հոգեվիճակ, որ կարողանա ինչ որ քայլեր անել եւ փաստորեն իր մոտ եւ այդ ներքին փոխակերպումներն է, տրանսֆորմացիան է կատարվում եւ որոշակի խոչընդոտներ կան, որոնք հոկտեմբերի վերջերին նոր կարող են լինել, տեղի ունենալ, այսինքն ինքը ինչ որ առումով դա կթեթևան, այդ խոչընդոտը, ճնշումը դա կարող է թեթևանալ արդեն, իսկ մինչ այդ ինչ էլ որ լինի, միևնույն է այդպես հաջողություն չեմ կարծող, որ դժվար կլինի բոլոր դեպքերում, որովհետև տեսեք, այդքան մարդ հավաքվեց, այդ քայլեր արվեց, բայց քանի որ իր մոտ փոխակերպումը չէր կատարվել, ինքը մնացել էր հոգևորի մեջ, այս դեպքում շատ դժվար է, եթե դու մտնես քաղաքական դաշտ, դու արդեն պիտի ձևափոխված ես, բայց դա գիտեք շատ դանդաղ, երբ քո կյանքի կեսից ավելին դու հոգևորում ես եղել ու հանկարծ հայտնվում ես քաղաքական դաշտում, դա հեշտ չի բոլոր դեպքերում, ցանկացած մասնագիտության անցնելուց դա դու անցում ես փոխակերպման, տրանսֆորմացիայի միջով, առանց դրա հնարավոր չի, նույնիսկ երբ մարդը ինքը փոխվում է, իրեն ժամանակ է պետք, պիտի ժամանակ տաս, որպեսզի ինքը փոխակերպման այդ ժամանակահատվածը անցնի, մեկի մոտ կարող է տևել մի ամիս, մեկի մոտ մի տարի, երկու տարի, երեք տարի, դա բարդ պրոցես է, նայած տվյալ անձի կամ ասենք պետության իրավիճակից կամ տվյալ անձի մոլորակների դասավորությունից, իրավիճակից եւ այլ, նայած թե ինքը ինչ նշան է, սա եւս հնարավոր է, որտեղ եթե ինքը ֆիքսված նշան է, շատ դժվար է, տեսեք ասենք սրբազանը ֆիքսված նշան է, չէ՞, ցուլը դժվար է լինում, տես ինչքան քանի ամիսներ է գնում, այս այ, իսկ եթե ինքը լիներ հիմնական կամ ասենք փոփոխվող նշան, այս դեպքում մի քիչ ավելի արագ կարող էր կատարվել։ Ինչևէ, այսինքն խոչընդոտներ կան, բնական խոչընդոտներ, որ դանդաղեցնում են, հետ են գցում, ես կարծում եմ, որ հոկտեմբեր, նոյեմբեր արդեն կամ գուցե հենց հոկտեմբերի սկզբից, չգիտեմ, այդ ակտիվացումը լինի, այլապես մարդիկ սպասողական վիճակի մեջ են, սպասում են չհաշտվելով այս ամենի հետ, արդյունքում հպարտը շատ ակտիվ է, ինքը ակտիվ է ոչ միայն իր հանգստի մեջ, ոչ միայն ուտոշխմուշների մեջ, ասեցի հեծանվային այդ վայելքների մեջ, առողջություն եւ այլն եւ այլն, այլ նաեւ ինքը գործը կտանի, տարածներ կհանձնի, պայմանագրեր կստորագրի, այդ ամինչը կանի, հետո արդեն միջև գա, այնտեղ արդեն կարող է շատ ուշ լինել, շատ դժվար լինել արդեն անենց է քանդվել, որ հետո արդեն շատ դժվար լինի վերականգնելը եւ մեծ ժամանակ, շատ ժամանակ խլի, ուրեմն մեզանից, բայց ասեմ նաև, որ սրբազանը այնպիսի իր մոտ դասավորությունը այնպիսին է, որ նույնիսկ իրեն հնարավոր է, այսպիսի մի բան ասեմ, իրեն միգուցե ճակատագրով տրվի նաև կաթողիկոսությունը, այսպիսի բան կարող է լինել։ Այսքանը, սիրելի հայեր, սիրելի հետևորդներ, ես չգիտեմ համաշխարհային աստրոլոգիան կանդրադառնա, որովհետև ես ոնց հասկացա, մարդկանց դա չի հետաքրքրում, նույնիսկ մեկը գրել էր, որ ինձ չի հետաքրքրում Իրանը, դուք Հայաստանի մասին խոսեք չհասկանալով, որ տեսեք, այսօր Իրանի շահերն է առաջ քաշում, դրանից օգտվում ենք մենք աստծո ողորմածությամբ, որքան էլ որ ասենք Ջուդա թուրքերը, երի թուրքերը մեր իշխանությունն են եւ իրենք ոտանում են ոչնչացման, այստեղ եւ ընդհանրապես գերտերությունների այսպես ասած խաղով է պայմանավորված մեր վիճակը, մեր կարգավիճակը, ու ինձ այսօր ասում են, որ մեզ դա հետաքրքիր չի Հայաստանի մասին, ասեք, այսինքն խելացի մարդկանցով ենք շրջապատված, որը իհարկե ինձ շատ հիասթափեցնում է, հիասթափեցնում է, դրան ավելանում են այս գողանալ, ինձ անդադ գողանալ, չեմ ուզում այս թեմային անդրադառնալ առնամ, դա մեր ես ավելի քիչ եմ դուրս գալիս եթեր, որտեվ այսպես հիասթափությունս բավականին մեծ է, այսքանը, բայց ես ձեզ մենակ չեմ թողնում, երբ ամեն ինչ հանգիստ է, պետք չի անդրադառնալ, պետք չի այդպես բան անել, ահա, իսկ նրանք, ովքեր ձեզ խափում են, ինչ ասեմ, կարող է պետք չի լսել, զգուշ եղեք խափեպաներից, զգուշակներից, որոնք մարդկանց այդ այնց պատերազմա լինելու, հետ օգոստոսը շատ վատա լինելու, բնականաբար այդ մարդիկ ոչ ներողություն խնդրեն, ոչ էլ, որտեղ ժողովրդը նախ ինքը իրեն ինքը արժանապատվությունը տնանա, իրեն հարգի, որ պահանջի, որ բավական ամես խափեք եւ
գուշակներ եւ այսպես այսպես, բայց շարունակում են նայել, որտեղ մարդիկ քնած են, քնած են, այսպես այս մի քանի 10-20 րոպեն ես ձեզ ուղակի արթնացրեցի, որ դուք մի հատ մտածեք, մեկ-մեկ մտածեք հարգելիներս, արթնացեք, մի քնեք, որովհետեւ քնածը մոլորակի բոլոր ժողով, բոլորն են քնած, ուղակի ոմանք գտնում են տարբեր աշճաններ, մի քիչ ավելի մոտ են սթափ վիճակին, արթուն վիճակին ավելի մոտ են, բայց քնած են բոլորը։ Սա միա նշանակ այսպես է։ Այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք առայժմ։